Ի դեպ ողջունենք տիկին Մկրտչյանի տիրոջը, Սերժին, եւ իր բանդային։ Ձեռքով անենք, ձեռքով անենք սերժական բանդային, սերժական բանդային ձեռքով անենք։ Պարոն Դանիելյան, եկեք։ Պարոն Դանիելյան, համեցեք, ձենդ, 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 համեցեք, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, մի վայրկյան, էլի։ Ուրեմն, պարոն Հակոբյան, մի հատ լռեք, պարոն Հակոբյան, մի հատ լռեք, պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում։ Իսկ հիմա, պարոն Հակոբյան, մի հատ լռեք։ Պարոն Հակոբյան, մի վայրկյան լռեք։ Պարոն Հակոբյան, մի վայրկյան լռեք։ Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, մի հատ ձենդ կդրի, աղջիկ ջան։ Հարգելի գործընկերներ, ուրախ եմ արձանագրել, որ պատիվ ունեմ խմբակցությունը լքեց դահլիճը, եւ դա շատ լավ է, որովհետեւ սերժական բանդան, կարծում եմ, ինչքան քիչ լինի այսքան դահլիճում, այդքան լավ։ Բոլոր կաշառակերները պիտի նստեն բերդում եւ փտեն բերդում, եւ բոլոր ապօրինի ձեռք բերված գույքը ամբողջ պետքա վերադարձվի պետական բյուջե։ Տիկին Մկրտչյանին էլ պատասխանեմ, որ թող ինքը գնա իր տիրոջը Սերժին հարցնի, թե իրան ինչ են կրթել տարբեր տեղերում։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։